Տերևոն Քահանա Քիրազյան, Վերհարկելի Հյուր Թասախոս, Պարոն Սարկիս Բալմանուկյան, Հավատացյալ Ժողովուրդ ու ներկաներ. Քրեսենտա Հովիտի Հայաստանյաց Արաքելական Եկեղեցու Հոգապարծության և Հասարակչական Անձնախումբին կողմից հարի հալուստ կմաղթեմ բոլորին. Անունս Թալար Ալեքսանյան է, և ես կհաջախեմ Cal State Northridge համալսարանը ուսանելով Journalism Public Relations. Մեզ իսկապես ուրախություն կվաճարել, որ մեր կազմակերպած հասարակական ելույթներու ընթացքին նորանոր թեմքեր և անհատներ ներկայացնեն այս սրահի ներս, և այդ մեզ կքաջալերե շարունակելու համար մեր որդեգրած աշխատանքը։ Շնորհակալ ենք ձեր քաջալերանքին համար։ Նախքան ծրագրին սկսելը մի քանի հայտարարություններ ուզեմ ասել։ Եթե դագավին ձեր իմեյլները, դան հասցեները ու հեռացանի թիվերը մեզի չեք փոխանցած, հաջեցեք ձեզի փոխանցած սուղթին վրա արձանագրել, որպեսի եկեղեցվող հալիք սերնարներու մասին տեղեկություն ունենան։ Եթե դասախոսական ինթերու մասին առաջարկներ ունի, գնաք նույնպես փոխանցել մեզի։ Յուրաքանչյուր սերնարի համար հովանավոր մը պետք ունին ծերտի հայտարարության և հյուրասիրության ծախսերը հոգալու համար։ Եթե գպապակիք հաջեցեք մեզի դեղյալ պահել։ Նաև եթե գպապակիք նվիրադություն կադարել ձեր հանգուցյալ հարազատի հիշատակին, նույնպես ձեր հարազատին անունը պիտի հիշվի հասախոսության թրուցիկին վրա։ Նախ կխնդրեմ մեր շատ սիրելի եկեղեցու ծրագրած թարգի օրգանիստ Ալեն Դիշիկրիկյանը թարշնամուրի վրա մեզի ներկայացնե օրվա պատշած հայտակիրմը, որ մեր հետո ձեզ պիտի ներկայացնեն մեր հարկելի թասախոսը։ Ալեն։ Առաջին գործը Աբրահամյանի Պրելուդ համար 19-ը։ Thank you.
Ամիրխանյան, Վաղաշաբաթի բար։ Սարկիս Բալմանուկյանը ծնած է Հալեբ և շրջանավար եղած Երևանի Պոլիտեխնիկ համալսարանն է։ Անդարբ է երկիներու մեջ, աշխատած է բազմաթիվ ճարտարապետական ընկերությանց մեջ։ Վերջին 30 տարիներուն ան գծած է հասարակական կենտրոններու, ճաշարաններու, եկեղեցիներու, խորաններու, բնակելի շենքերու, հադատարակիցները, Սուրիո, Գիբրոսի և Միացյալ Նահանգներու մեջ։ Իր մասնակիտական աշխատանքին առընդեր ան հայ արվեստ, հայ մշակույթ և հայ ճարտարապետություն դասավանդած է Լոս Անջելեսի դպրոցներուն և համալսարաններուն մեջ։ Հրապարակային դասախոսություններով ան հանդես եկած է Կալիֆորնիոյ տարբեր քաղաքներուն մեջ։ Սարկիս Բալմանուկյանը շահած է առաջին մրցանակը դեր զորի մեջ արդեն իսկ այսօր իրականություն դարձած Եղերնի հուշարձան համալիրի մրցանքին։ Հալեբի հայ կաթողիկե համայնքին եկեղեցվոն նախարքիցն ալ իր վաստակին կվածկանի, ինչպես նաև 40 մանգանց եկեղեցվոն շրջապատը գտնվող հուշաբադը, նվիրված Եղերնին ու վերածնունդին, և նույն եկեղեցվոն զույգ խորանները։ Անոր ամենանոր աշխատանքը Պասադինայի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցվոր ներքին սևավորումն է։ Մեր այսօրվա հայ եկեղեցական ճարտարապետությունը ծերնալի հովանավորներն են Տեր և Տիգին Ալբերտ և Ռոմոնա Թադավոսյանները, որոնց համար խորին շնորհակալություն կհայտնենք։ Ձրագրի ներկայացում են ետ, հանդիսատեսը պիտի կարողանա զանազանել հայկական ճարտարապետությունը այլ երկիրներու եկեղեցիներեն, իրենց ինքնադիպ բնորոշումներով։ Կխնդրենք, որ հայդակրի ավարտին ուղղել ձեր հարցումները մեր հարգելի հյուր դասախոսին լուսաբանվելու համար։ Շնորհակալություն և ահավասի կհրավիրեմ պարոն Բալմանուկյանը։ Շնորհակալություն։
Ուրեմն ձեզ այս օրից խոսիմ հայկական ճարտարապետության մասին, որ ավելի դիտելայ գեղեցական ճարտարապետություն լսելի է։ Այո։ Իսկ ես կընտրվեցա, որ ավելի կերտանալ գեղեցական ճարտարապետության մասին, բայց ես ուզեմ գաղափարտալ, որ հայկական աշխարհի մեջ շինարարությունը մի քանի հազար դարի պատմություն ունի, այսինքն ուրարդու են առաջ նույնիսկ եղած է այդեղ շինությունը, իսկ ամենակարևոր ուրարձական թակավորությունն է, որ ընթացքին բավական քաղաքներ կառուցվեցան, այսինքն հայկական աշխարհի մեջ շինարարությունը ձևառուն եղած է, ուրարդացիները քանի քաղաքներ կառուցած են, դաջաններ, ասենք Արգիշտի, Խլինի, Տենիշեբայնի, ամենանշանավոր Երևանի, որ Երևան Երևանին գուկա։ Այս նկարը գտնված է Ասորեստան Սարգոն թագավորի արձանագրությունների մեջ ու Մուսասիրի դաջարը ցույց տուդա։ Եվ ասի ուզեմ ցույց տալ, որովհետև ասի Մուսասիրի դաջարը արդեն երբեք է, հետագային արդեն հունական ճարտարապետության մեջ գտեսնել, այսինքն ասի երբեք դանիկը Հայաստանի մեջ արդեն եղած ուրարտասիներով արդեն։ Ուրարդացին հետո գիտեք աշակունյաց թագավորության ժամանակ մեզ ընդիկրանի ադեն բավական նորեն քաղաքներ կառուցվեցան, մայրաքաղաքներ, դիկրանագետ քաղաքը շատ նշանավոր եղած է, բայց այսօր հետքը չի գա, ներկա դիկրանագետ անշուշտ գապ չունի պատմական դիկրանագետի հետ, մեզ ընդիկրանի ժամանակ ինչպես ասի քաղաքներ կառուցված են, մեկ արդեն մի քանի տարի առաջ Արցախի մեջ գտնվեցա, որ նույնպես դիկրանագետ կոչվի, հետո առաջին տարում տեսնեք այս գարնի դաջարը, ավելի ունա հռոմեական ոճ է, տերայական ոճի մասին խոսք չի գա, ասալ վերականգնվեցավ 70-ական թվականներում ճարտարապետ Ալեքսանդր Սահինյան, ասի գարդակակիզն է, մետանուսական դաջարն ընդառաջ հանդիսությունը դուրս է գտա, հակառակ եկեղեցին բոլորին փոխվեցավ, եկեղեցին դաջարի ներս եղավ։ Ասի ինչ որ գա քարերը տրվեցավ, բայց բավական նոր քարեր տրվեցավ այս դաջարի վրա։ Իսկ առաջին եկեղեցին, որ կառուցվեցավ, ինչպես որ գիտենք, Սուրբ Գրիգոր Լուսավորչի երազին Էջմիածնի դեղն էր, այս Էջմիածնի դաջար, որ գտեսնեք ներկայիս, առաջին եկեղեցին չի եղած, այնքան փոփոխություն գրած է, առաջին ու շինված է եղած է փայտ է, 5-րդ տարում փոխած են։ Այս տաճարը միջարը զանգակազունը 17-րդ տարը կմպետը նույնպես 17-րդ տարը, այսպզդիկ լույսերը կարելի եմ արել։ Այսպզդիկ պանյանը հետո 16-րդ տարը ավերցված են, դա թեր գաթոյգոսներ։ Հուն հիմնական մարմինը 5-րդ տարու կամ 6-րդ տարու բարի մասն է, արդեն քարիք ունենք սկաք, որ որքան հին է։ Սկիզբնական եկեղեցին այսպես եղած է, մեկ սրահ եղած է, ասիկա Էջմիածնի դաջարի մասին խոսքը, կմպետի մասին խոս չի գա, այն արդեն կմպետ չի գա, հետո եղած է երեք մասի, երանավ գսեն Հայաստանի մեջ, մենք հայերենով ասենք երեք կետրոնական մասը ամենը կետրոնական մասն է, որ ավելի բարձր վիլա, այսպես եղած է Էջմիածնի սկզբնական հատակակիցը, ներկա հատակակիցը այսպես է, այսինքն սկիզբ այսպես եղած է, 4-ատ սյուն կետրոնություն, որ կմպետը վրան գրած է, ասիկ ազուտ հայկական է, 4 սյուներու վրա կմպետը լորոսկի տեսնենք, այս մասը հետ ավերցված է 19-րդ տարում, բայց հիմնական եկեղեցին այսպես եղած է, որ 4 խորաններ կան, ասում 24 խորանով կմպետավոր եկեղեցին, որ հետո տարածվեցավ Եվրոպայի մեջ նույնիսկ, քիչվեր ձեզ ցույց տամ, ինչպես Փարիզի, Ֆրանսիայի մեջ այս ոճով կառուցած է։ Բայց առաջին եկեղեցիները, որ կառուցված են Հայաստանի մեջ, այսպես մեկ սրահ եղած է, միանավ գսեն, մի քանի զենք չրվեջ, գարնի մեջ եղած է միանավ եկեղեցի, հետո եղած է 3 բաժին կամ
մեր երբարտի մեջ ամիսնար թվինի մայր դաջարը բավական մեծ էր ասել եւ փուրսենը գամարաշար էր ասել ասել մեկ հատ քզարկություն մգա արը ինչպես եղած է թվինի դաջարը իսկ ամենամեծ եկեղեցի որ թվինի մեջ է եղած է միջալոց հայաստանի մեջ շատ մեծ եկեղեցիներ չեն կառուցած որովհետեւ երկրաշարժային երկիր է դյուրին չէ ասին մեծ մասը փլած է հետակայն ասի երանավ եկեղեցին փոխած են իսկ ամենի լավ մնացած երանավ եկեղեցին Հայաստան աշխարհի մեջ երանավապետն է որ Արցախի մեջ է Լաչինի շրջանը որ ազդակրվեցավ ոնց բարեփոխտա բար լավ վիճակի մեջ էր աս եկեղեցի բայց նորոգվեցավ ազդակրվելը այսպես է ասել մեկնավո հետո երանավ էր ասել բավական այստեղ փոփոխություններ եղած են երանավապետի մեջ այսպես է ուրեմն բարձ մեջտեղի մասը բարձ է որ վերևեն լույս Ասի երրորդի դաջարն է անի շրջանի մեջ անի մոտ է 5-րդ 6-րդ տարու եկեղեցի է ասի ասեցությունը սուրիական եկեղեցի իմիջալոց մեն հայկական ջարդարավետյունը մի քանի ադուշուտյար արնչուտյուն ունի սուրիա ջարդարավետյանն է եւ բիզանտական ջարդարավետյանն է այս մեկը սուրիա ջարդարավետյանն է գաբունի երրորդի դաջարն աստուրերը Զամանակ բաղանները սուրիական ջարդարության մեջ դիտի դասնե։ Այսին ասիկա սուրիական ասեստուն է։ Ասե հալակակի այսպես է ասել, աս բաղաններ որ դեսնե կորսի սուրիական ասեստուն է։ Իսկ սուրիան ած շրջանին եղած է բիզանտական գայսության գլխավոր կաղիները մեկը։ Հիանալի ջարդարությունի սուրիան։ Այսի միան ասեմ ձեզ հյուսային սուրյո մեջ կոյություն գա 2000 եկեղեցի մեծ մասը ավերակ եղած են։ Այդ եկեղեցիները ամենի նշանավոր կար բլոզ են, աս եկեղեցին է, որ գիտեսնենք առջև 2 աշտարակ գա։ Աս պատվաններ, որ գիտեսնենք, որ ինչպես որ ուսի, աս արոյհա եկեղեցին է, Սուրիական եկեղեցիները ոչ ասեն։ Ասալ Սեն Սիմոն նշանավոր մայր դաջարն է, հիանալի եկեղեցի միրած է, բավական մեծ այդ որ ձևով եկեղեցի բազուհանները, որ բանի մեջ կա, երրորդի մեջ սուրիականին ասված է։ Այստեղ Սիմոն Սյունագետցին Սյունի վրա ապրած է բավական երկար, բավական մեծ կաթեդրալ է, ասպի ասիկան նգար մին է վերագազմության, բայց ոման կրսեն մեջ տեղ պած էր ադեր, այսինքն զատ չունի։ Ինչալոց ասպոր սույս տվի եվրոպական ճարդարության մեջ աստեսվին քորձած է, օրինակ Նոթրդամ նաև աստես 2 աշտարակ Սուրյային առած են, խաչագիները ժամանակ եք որ եկած են Սուրյա ծանոթացած են, Սուրյական ճարդարության աստված են։ Ասես Թորմանինի մեջ ավելի հստակ է։ Ինչալ ասում քանթված եկեղեցիները, Մարկիզը Բոկոյը ֆրանսացի մասնակետը 19-րդ դարում եսին եղած է Սուրիա ամբողջ չափակրած է։ Աս մեջտեղին գտնենք Նոթրդամ եւ ֆրանսական գոթիկ ճարդարություն աստեղ են արված, բայց մենք հայերս թեպետև երրորդի մեջ աստված ենք, բայց հետո ինքնուրույն մեր ջարդարավետյունն ունեցած ենք։ Հայ ջարդարավետ, ասիկա սուրիական Ռասաֆ է, Սերջիո Պոլիս, Բոյագատ ջարդարավետյուն ինչպես սուրիո մեջ կա։ Ափսոսը մեծ մասը կանտված է, այսպիսի ադրակից Ռասաֆերի մեջ է, ասի հետակայն մի տեսնեք մեր զվարթնոցի մեջ այսպես, բիզանտական ոչ են ասում, այսինքն բիզանտական ջարդարավետյան մաս կկացնի հյուսային սուրիան, Այս գլորը, որ գեսնեք խորանը սյուներով, բանի մեջ եղած է զվարթնոցի մեջ։ Ասի առաջին փորձն է, որ 6-րդ տարու դեկոր դաջարն է, որ երանավ եղած է, հետո փորձած են կոմպետն է, առաջին փորձն է, որ Թորամանյանը ուսումնասիրած է,
Ter gălor gam pazmanist compet și nelu varbe cei în haieră, vorbesi competene, a spesi cior zoralor mui tertărvațe, ne va spesi compete raze. Asi se vera gazmutiune, e dar pregane astură, decordajare, de peste baidațele, vor de dacă ai arapneră, vor te crere, nici prea islamagan voci, și n-ai ați merg de cori meci, ați baidațele, voci gata. Absus vor asta lima lăman cantăvați, lima turchio meci mâna țin la somn, că pe lor meci, lima crede că al cantelaze. Păi, Storamanian, usun la siutin unii, ai spese, sunt bazilice raze, era na bazilic, ai spese haveluni raze, vorbesc și am fost nertașnaucin, se alzăvi că împeti raza e bevarine, e vas pane. Poți să scăsați de în haide, ar da la vedă, e va vești în sus apere. Is competi ca apară, dunerengu, ca în spesul s-a vorbit în dunera, ai spese danic nere. Urem, nu-i na competi meci chirară. De mici e mă harțe, vor câmpet urdeienți acum unii, vom încășește, vor aia stanene câmpetiți acum. Vor, mă, hospite, suntem oțunii dageane, arte, hai găgăm negere, s-o des stațele. Asti câmpeta vor bazilice, iar, n-ai ce, ai spus armic, eram gândă, da. Polor, meri e găiețină, me ce dacă ai bitnă gade, vor aia dar dar avetneră. Եվոր եգելեցին կանրադեն, նախապետացին, կրետ է երանգինի մեջ տահանրի։ Երանգին արդեն գրոնագան քրիստոնյական մեծ նշանակություն ունի, բան ասենք սուրբ երորդություն։ Ասա մրենն է, որ Թուրքիո մեջ հին նգար է, դարձյալ արդեն կմպետը վեհանիս վեհը պարծացել է, ասա կմպետը, որ զուտ հայկական նվաճում է, որ կմպետը գիշխե, ամպողջ եկեղեց ոտ առանքյան։ Եվ ինչայուց կմպետը խորորդանիշ է, նեսեն նայք երգինքը խորորդանիշ է, գիսակլոր և երգինքի դակ ժողորդ ավակված և գաղոտ է, ադը խորորդանիշ է։ Ինչայուց եվ որ չորս ավետարանշները խորհրդանշ են, այդ եկեղեցին հիմնված է չորս ավետարանշներում քաղաքարին վրա։ Արենի մար տաճարի մեջ կա, ասենք, այս չորս սյուներում վերև չորս ավետարանշներում քանդակը, ամեն մեկ սյուն մեկ ավետարանիչ պենդանտի վրա։ Նայցեք, քաղաքացիները ցույց կտան, որպես չգալձեք, որ հայ ջարդարությունը միատեսակ եկեղեցի կառուցած է։ Մեկը միսեն դարբեր եկեղեցիներ կառուցված են Հայաստանի մեջ։ Այս մեկը Թալինի մայր տաճարն է, որ արդեն խորաններ փուս է բացել, ասա կմպետավոր բազիլիկ է։ Եթե կմպետ չլա բազիլիկ դիտը լա, ասա կմպետը արդեն դարիներով ասեց եկեղեցի վրա աշխատին, որ վերականգնեն, երկրաշարժին ասկվեցավ փլա։ Այս կմպետը չեմ վերև պիտի կմպետը տրվի, վեղարը տրվի։ Քույները, քարի քույները, եվ որ Հայաստանի մեջ գիտեք դուֆ քար կա, եվ դուֆ քարը դարբեր քույներ կոզած են, ամբողջ քույնային հայ ճարտարապետը քույնի ավատացած է։ Այս քույնավոր բաները բնության մեկ մասն է։ Եվ հայկական եկեղեցին հոյակապ կներտաշնակվի շուրջի բնությանը, մանավանդ հայկական լեռնաշխարհ, որ ամբողջ բան է, լեռներ, բլուրներ են, լավագույն բանն է, որ կներտաշնակվի այդ բնաշխարհի հետ և հայ ճարտարապետը գտած է այդ քաղնիկը։ Միջալոց 6-րդ և մանավանդ 7-րդ տարի մեր ճարտարապետության ոսկեթարն է։ Ոչ մեկ ժողովուրդ չունի այդպես ոսկետա, հետո ասեմ ոչի միասնականություն։ Թեպետև դա դարբերը հատակագիծեր են, բայց ոչը արդեն գիտեք, որ հայկական է։ Արդեն մեր մեծագույն նվաճումը հայկական ճարտարապետության։ Ոչ մեկ եկեղեցի տեսնենք արդեն Վարյանին գսկա հայկական է, ինչու գսկա հայկական, ինչ են գսկա, որ հայկական է։ Իր կմպետի լուծում է, մանավանդ կմպետ են։ Բայց շատել, երբ որ չեն հասկանում հայկական ճարտարապետության էությունը, կմպետը երբեմն
Հայկական եկեղեցու խմբել վել կետրոն էլա, վերացալանը կիչ մանդին է, ճիշտ կետրոն չէ, մեր հայկական եկեղեցին խմբել ճիշտ կետրոնը պետք էլա, որ իշխե ամբողջ ներքին տարածության վրա, ասի ուրիշ 7-րդ թարմասին խոսինք, որ թե արուջի մայր դաջարն է, հոս արդեն բաբուհաներու ռիթմը սկսած է, հայ ճարտարապետը արդեն ունի ռիթմի սկացում, բաբուհաներ որ գտրվի, ամեն ինչ չափված ծևված է, արդեն հոս ծև արած է, ինչ այլոց ձև որ նայիք մեր հայկական եկեղեցիներուն, պիտի տեսնեք հայ ճարտարապետը մաթեմատիկոս եղած է, ոչ մեկ ավելորդ ձավալ չի գա եկեղեցու վրա, ամեն ինչ չափված ծևված, նվադակով, ասում որ թրված է, ասում կամտր ֆորսերը, ինչ այլոց կմպետը որ գտրվի, կմպետը զորավոր գհրե, որեն որպեսի ներսը պահեն, ասում կամտր ֆորսերը թրված է, եվ այս խորշերը, որ հետա քիչվերջ պիտի կամ, այս խորշերը, որ զուտ հայկական է, մեծ ճարտարապետական իմաստ ունի, արդեն հայկական եկեղեցին, անշուշտ վրացական եկեղեցին ունի այսպես, քիչվերջ պիտի կամ, անոր այս վրացականի այսպես գավակցություն, գավը հայկական և վրացական, ասես տեսնեք ինչ կեղեցիկ խորշեր են, բայց ամենը կարևոր աս ռիթմը, որ ստեղծել են բաբուհաներու, անշուշտը վտ ասե ասենք պանը, ասի կմպետավոր սրահ են ասում, մեկ սրահ է և մեջտեղ կմպետ, աս կմպետը աս զորավոր մույթերը, որ բալեն գուկը, ադով վրա հմճած է, ուրիշտեղ ծույս տվի կմպետը հմճած է առանցին գամտնած մույթերու, սյուներու վրա, պայցոս բալերում, ասի մեկը արուջի հատակակիցն է մույսնալ բտնի դաջարի, որ բավական կամտված է, ասի սենք ասպես էլ ասպես էլ բատվաներ ուրիտ մգտեսնեք, արուջի դաջարն է, աս գամարը, արդեն հետաքային ամբողջ պիտի հայկական եկեղեցին ասպես կարուցին, ասպես գամարներ կան և կմպետը, որսի գլոր է, անպայման պետք է գլորը լա և քարաշեն, սուրյական եկեղեցիները դախտագի էլ պանը, առաստաղը, հայի եկեղեցիները միան քարով, հայի ճարտարապետ միան քարով աշխատած է, ասա բտնի դաջարն է, որ արդեն ինչպես ասի, բադուաներու ռինտ կա, հանդարդություն կա, հավասարություն կա, այսինք բելենս կա հայկական ճարտարապետյան մեջ, և եկեղեցիներու ասպսակները, այսպես են, և մեկը մուսեն դարպեր գնեն տարալես, ինչ-որ հետ, ինչ-որ ասիք դես կմպետի դագը, ասյուները, ասի 7-րդ տարու վերջավորդեն արդեն հայ ճարտարապետները դիրավելեցին, ասոր ուսենք մենք ուսենք հարակաս կամանքերն պենդանդիվ, և ասի սկսել են մեջ ընդհանրապես այս ձևով, անգի առաջ բաները վերն էին, ուսենք պենդանդիվները, տրոմքներու վրա է, թերևս կիչվեր, հիմա կանք այս տիպի հատակակից կտեսնեք, մեկ ու միսեն դարպերը, այս հատակակիցը ավանի դաջարն է, որ խոլորովին դարպեր է, և զուտ Հակդովգասյան է, հայկական և վրացական, և մրցունգը հայորև վրացիներում մեջ, ասի ավանի դաջարն է, որ մի քանի բատ մնացերը, մեծ մասի կանտված են, ոս բատերը հաստեն, որպեսի աս չորս անգի խոշեր ավանդադուներ գարձվի, որ այդեղ բզի կմպետներ է լացեն, ասար դիրան Մարությանը իր վերագազմության մեջ ասպես կներ գարձնեք, բայց ես կարձեմ, որ այս բաները կիչ մետք է պարձրը, շատ ծած է, դիրան Մարության լարմ հեղինագավոր անցնին է մեր ճարտարություն ուսումնասիրերը, Վարասատ Հարությունյանի գողքին, Վարասատ Հարությունյան չենք հետել լսած եք մեր ամբողջ ճարտարապետության բախնությունը, ինքը տասախոս էր, երկար տարիներ ամբիոնի վարիչ էր և մեր բավական թող ուսումնասիրություն։ Հիմա նայեցեք, այս հաստատը որոս կտեսնեք, որ հրիպսի մեր դաջարի մեջ արդեն հայ ճարտարապետը մտածած է, որ ինչու ասկան հաստելա, աս խորշերը ռաձև, որ պանդա կիչմը, թե թեթևություն դա և թե հիանալի ճարտարապետական արդարություն դա։
Ռուս մասնակետ Տոկարսկի վերագառուցումն է։ Տոկարսկին հայկական ճարտարապետության շատ մոտ է ասել։ Միջավայրը շատ օտար մասնակետներ կան, որ հայկական ճարտարապետության սիրարված են։ Վերջիններն մեկն է իտալացիներս են, մանավան Պաուլո Կունեյոն, դարիներ գնաց եւ Եվրոպայի մեջ ուսումնասիրեց ներողություն Արեմտյան Հայաստանի մեջ եւ ամենի անգամավոր ուսումնասիրություն ինքը դված է իտալերենով, ափսոս որ գանուկ մերա Պաուլոն։ Այս ոճը արդեն Եվրոպայի մեջ պիտի տեսնեք հետաքային։ Զուտ հայկական բանի Սենտ Բագարանա դիտ եկեղեցի է, որ Հեչմիածին գամ Բագարան։ Ափսոս որ այս եկեղեցին ամնաս Թուրքիոն, ձերկը Թուրքերուն մոտ և կարուկան տեղավաշուս, այդ գիչիմնը։ Այդ կոնե 100 տարի առաջ, 120 տարի առաջ հայ մասնակետներ գծան նկարել, ուսումնասիրել։ Այսպես էր ասենք 100 տարի առաջվա նկարները, բարեպաստաբար լուսանկար կար, կոնե նկարեր էին, չեն ասան գալ մեզի պիտի չի ասնեին։ Ուրիշ քերեցիկ հադաքակից, պատճառիկ նորը 7-րդ տար մասարային Սուփովանես եկեղեցին նայեցեք ծավաններուն ներտաշնակություն, ուրիշ եկեղեցում էլ քիչ պիտի տեսնեք այսպիսի ճարտարապետություն, արվեստ։ Միջայլս թեզիս եմ, որ ճարտարապետը արվեստակետ է, արվեստ է։ Եվ ոյ մեկ ժողովրդի ճարտարապետությունը այդ ժողովրդի արվեստի պատմությունը կներկայացնի։ Քիչ արեք արվեստի մասի մեջ անպայման ճարտարապետություն տեսնեք։ Ուրեմն ասում մեր անհայտ հանճարներն են։ Նույնիսկ Քրիպսիմը, որոսիկ մեր գլուխ գոհարն է մեր այգան ճարտարապետության, ճարտարապետը չեն գիրեր ով է։ Բայց կարծովիկոսի գիրեն, Կոմիտաս կարծովիկոսի ադեն է ազը։ Հոս պիտ տեսնենք ձավաներում մեր դաշնակություն, հետո հալակարգիլը։ Կմպետը անգիններում վրա հեմված է։ Եվ մեջտեղ ամեն ազատ տարածություն է։ Ուրիշ կեղեցիկ եկեղեցիմը, Արթիգի եկեղեցին նոր են, հադակագիծը նայեցեք։ Թեզի մասնակիտական բանի ցույց կտամ, բայց ուզեմ, որ պետ թուգա սկակ, որ դժբախտություն է մեր ժողովուրդը, դեղյակ չլա, իր ժողովուրդի ամենը պարձր նվաճումը, եմ մեր այդ դեղյակ չեն։ Եմ մենք չենք կնագով մեր զավակներում ցույց տա, որ հայ ժողովուրդ ինչ տված է մարդկության կամ համաշխարհային արվեստին։ Բայց կարծեք նոր ծրիչ համալսարանի հայ աշակերտներ համալսարանական դասախոսության ադեն զվարդնոց ցույց տվի, մեկը չի գիտեր ինչ է գեղեցի։ Եվ եկեք ալա, այսինքն եզրակացեք, որ ինչ ուր հասած ենք մենք, ինչ մագարտակի ենք, իբրև ժողովուրդ կամ սպյուկայ, Հայաստան այդպես չէ։ Ասի Արթիվի եկեղեցին է, որ արդեն սկսեն շատ քեղեցիկ նուր գամարներ, որնա գամար գսեն, դեկորատիվը սկսել է, որ հետո 10-րդ դարուն անի մեջ պիտի տեսնեք շատ արվել։ Զամանալի որ Գերմանիայի մեջ ազ եկեղեցի կառուցված է 12-րդ դարուն, ոչ ապ նման է Արթիգի, ասի Արթիգի եկեղեցին վերագառուցումն է, ոս նայցի, Գերմանիայի մեջ կառուցված է, այ ճարտարապետը ուր կացրել է, ինչ ուրեր է, մարդ չի գիտեր, արաբները քրավել են վերջ, մեր ոսկետարը ընդհատվեցավ արաբական քրավում են հետո, հայ ճարտարապետները ուր կացին, ուր տեղափոխվեցան։ Միջայլս խումբով աշխատեին ճարտարապետ, միան ճարտարապետ չէ, քարգը դրոգար, քարգոպով, դաշոգար, քանթագոգար։ Միջայլս ինչպես ասի, քանթագը անպաշան մասն է ճարտարապետության, որ քիչվեց պիտի տեսնեն։ Հետո եղածն ասպես պասմախորան եկեղեցին է, որ կան թված է իմա ամպողջ ասում պիտ նորովվին։ Բացարիկ բան է, մտահավացում է ճարտարապետական, բացարիկ, ուսանք նորովք է, նայցեք աս փոշեր արդեն ինչ կեղեցիկ լույսի շուկի խաղ ուտան, ասի ներսի մասն է, խորանները ինչպես կմպետը նստած է աս սուներու շուրջը։ Եվ այսպես անի մեջ ադարածվեցավ, ասի ուրիշ էր զորավար եկեղեցին, նախկին Երինդի եկեղեցին, ասաց զորավար նոր են, ասի կեսը թանթված է, ասում կեսը պլած է։ Միջարը ծեզիս եմ, որ թմպուկ ամենը դգար մասն է հարգան եկեղեցին մեջ, Եկրշաշի առաջին զոհը գլա թմպուկը, որդև գաբը թմպուկի է պանին, թույլ է ղացե։ Զորավոր ծնցումին գրեթե փլած է, բարեպաստաբար Հրեպսիմեի թմբուկը գայում մնացած է, ինչպես ասի աթովարացեղ
masă, pavagan panoraze, atunsuma, absorbse. Mermatuserese. Asi urish, asi yerasun darayach katneves, a hovi dager, hoyega nore, aispisi luzun eruni, yevedo ani mech abulamenes kites, nena aispeses em veragazmutyun, yev aispes panerun kicharats vor tsuis tvi, tmpug ur henadze, bats vos amene karevor as hena as gresnek tronknere. Որևէ իսլամական ջարդարայության մեջ շատ դանդեպի այսպիսի տրոնքներում մենք արդեն Հայաստանի մեջ ունեին, դումթուկ ինչպես նստի բազմանից, հերոս առակած պենդանտիվ չի գա, այսպիսի բան գա, ասենք տրոնքներ գա. Երկու հատ կոհարտ ուստամ ցեզի հայկական ջարդարայության խաչացեք, մեկը գարնավոր եկելեցին, այսեք փոքր ջարդարայության մեջ է հսկա կաթեդրալ, Միլանի կաթեդրալի վեսնայ ամբողջ քանդակ է, բայց իբրև ջարդարություն արնեքոն ստեղծարկված մոտեցում չի գա, ամբողջ քանդակով լեցուցեր է, բայց ո՞ն ջարդարություն ասում է, բարձ, բզիկ, նայցեք ինչ քրացիկ համաչափությունը, բայց սարի, այսի կոհար նան ասը, մույսը ասի է, լմպադի է գրացին պանիում, չեմ դեր, անցումները գտեսնեք ինչպես վերելածի համաչափ, ասի, հոսը արդեն կիչարաչ կսեգո, Տրոմպը ասի, կմպետը տրոմպի վրա նստած է, բայց 7-րդ տարուն արդեն հայերը ուրիշ ձևով առակածը սկսան, ասենք մեր ջարդարության կակատնակերը զվարթնոսն է, որ 7-րդ տարուն 640 մի քանի տարի դվյալ է, և ներսե շինով աթոյգոսն է, ասար ավերակները Թորոս Թորամանյան եկա, ուսումնասիրեց, ապ վերագազմությունը Թորանյանին են միջայլուց, ոմանք համացայն չեն, բայց մենք ավելի ասիկ ընդունի, Ստեպան Մնացականյան անով ուրիշ գիտնական ունարգավ, ադի ուրիշ դարպերակն դվա, որ ձյարդարվետնում մեծ մաս համացայն չեն, բյուզանտական ոչի վերածից, բայց աս գլորը հայկական նայցեք երահատ, տերևս աս վերի տումպուգի բատվաններ դարպերը մանչանք գիտեր, և ասպես հիմա աս մնացած է ամբողջ խոյատները վեր տրվեցա, վերջին 20 դարվան միջ կաշխատի, բայց կարը մեծ մասը կարը չի կար, միան դասնը 7% կար կարին, չեն գնալ վերագանքներ, որտև կարը չի կար, պետք է նոր շինվի, բայց թաղապարը կամենա, նայցեք ասի կար, ին նգար նոքեր, ին շարբերը, ասար կծարքիր մնեք հաղափար գարնեք միջարդ մեկը մուսեն դաղկեր, հայ ճարդարավետները, երբեք չեին գրտներ նույն մոտիվները, մեկը մուսեն դաղպեր գնեին, ասե ինչպես, ամենը կարևոր աս գլորը ինչպես եղած է, ոմանք համացան չեմ, որ աս գլորը եղած է, ամեն աս ապսիտը դուրս եղած է, աս գլորը չի գնալա, այս կամարներն ասենք, ասի է գտրված է, ոս երկու հար պիտեսն է, ոմանք նույս համացան չեն, որ երկու հար գեղած են, ոդ է կարի աստիճան չէ կտնված ավերակներում մեջ, ծաղտագեր չի գրնալ ընդա, ոդ է վայջարդարավետնի էր դաղտար չեն կորդած է, ասի գա Թորամանյանի պանները, բայց հայ վարբետները, միջայլոց ներսես կաթոյգոսը բյուզանտական մշակույթով վիացով մեկն էր, ինքը դայեցի է, ուրիշ երի, ասիք անի մեջ կտնվեց ավ գագի գաշեն, միջայլոց նույն զվախնոցալի տեգերեցի մը անի մեջ աշիրմեց ավ, որ գագի գաշեն լուսանգարիշները կաղսերը, միան բարի մասը կտնվեր է, աս, և ասպես չէ անշուշտ, բայց ասի անի մեջ կտան, չի գծան ապախսըն էր տեպքեր ադեն, ոմ բահեցին իմ ասված գիլի ինչ առավ, թանկարան գար անի մեջ, ինչ կանտակներ գար, բայց մնացալան իմ չի գրծանք համոզել, որ ատմասը գլոր է։
Հոս Փարիզի գետրոնի սեն շապել եկեղեցի գա 13-րդ տարում, բալքոն հելեկ այսպիսի կանտակ գա, որ զվարթնոցալիպ եկեղեցի, նոյան գաբանը փոխանակ Արարատ դեր գծելու Հայաստանը խորհրդանշը, զվարթնոցի կանտակը տրերեն, 13-րդ տարու կանտակը, ատ որսի պյուզանտագանի աստեցությունը ասիկ Արավերնայի Սենտ Վիտալի եկեղեցին է, որ գլուխ գործոս ներս ամփոփ երահար, ատ հադակակից նարարդեն ձախերը, իդալիում մեջ բազիրիկ, բայց դուրսեն նայցեք, եպո պախտադեք մեր եկեղեցիներու, այգան եկեղեցիներու հետ, բոլորով իմ բար, դա պակ լուծումն է ճարդարը բետական, եպո մեր ինչ-որ ծույց տվի այգան եկեղեցիներու արդակինը, մեկը միսեմ պացարի, եվ իսկական ճարդարագետական արվեստը հոնի, ես ոս չեմ դեսներ արդակինի մեջ, պատ կան կեղեցիկ որինձից, ներսը պացարի գեղ, ոս չի գա, հարսություն է, մարդիկը ուզազնին չապ, ինչ պաներ գա ոս ներս, ինչ հարսություն, Հոյ ագապ եկեղեցին ունի, բայց ավելի նգարշությունն է, որ կեզիկը դպավորեք անձի ճարդարավերթյուն։ Ատ սյուները որ գա, որշերու սյուները, որ պանի մեջ գիրարվեցավ զվարդնոցի մեջ, հոս գտեսնեք արդեն, զվարդնոց Վեցերոր տար են իմիջարդ ասում, գրավերնայինան ասում, գրավերնայինան ասում, գրավերցերոր տարում ներողություն, նյոտերոր տարում է, չէ, վեցերոր տարում է շտեղը, ինկայրուր, 30, ինկայր, 40 տվերը, նայցեք, ոչ հստակ պանգա, Նայցեք բատուհաններուն համաչապ բատուհաններ թրված են, ձավանները մեկ ումյուսին կխանքար են, բայց մեր այգան ատպես չէ մեր համթար, ամին իճավված ծերված, իմիջայալ ուզ ասոր կմպետը, գիտեք, մեր հայ նշանավոր արգիտեք դրտադը հրավիրեր եմ, որդև հայ ճարդարավետ այնքան համպավ ունեցած է, որ Եվրոպայի մեջ, Հայաստանին գանչած են, աշխարի լավակույն եղած են հայ ճարդարավետներ։ Որեմն, կաղապար գոլոման, անդին ուրիշ պիզանտալյան պենդանդիրներով է և կմպետի գիշխե, և կմպետի մեջ այնքան պաներ գա, բատուամներ գազ է, լույսի մեջ է կմպետի, բա չենք ես դրտադի ստեղտակորդություն է, հադակակից նալ այսպես է, բավական մեծ է կմպետի, 30-32 մետր, Աս է հիմա մզգիտի վերածված է, թուրկերը աս եկեղեցվով ոչը, ամպոշ բորի սերտակ այս դիվի մզգիտներ են, գազեք չարված են, պունաս տեղեն մեր շնչված են, կամ շահանագած են նույն բանը։ Բայց հայացեք նոր են աչկենիտ գանտար Հորան և գետրոնը չորս սյուներ, ասի զուտ հայգգան է, այչ միազնի դիպ կամ բագարանի դիպ։ Եվ պարեպաղթը բար վրանսացի գնդունին, որ հայգգան ճարդարակեն է շինչված է, բար չեն ստեր հայ ճարդարակետ է շինած է ազմանից կրենք,
Ուրիշ կողմը հայկական ճարտարապետության ախտամարի սուրտաց եկեղեցին, որ վերջերս հատ հետևեցար, հատակարգից նույնպես քառախորան եկեղեցի է, ասինքա Արզունիներու ժամանակ, երբ որ արաբական տիրապետությունը Հայաստան Արզունիները անկախություն արին, Արզունիները ասի եկեղեցին գործեցին, քոնը գիտենք ճարտարապետ ով է, Մանվել ճարտարապետ նշանավոր, ասի եկեղեցին գործեց, որ նորեն ոչ թե միայն հայկական ճարտարապետության մեջ, համաշխարհային ճարտարապետության մեջ արժեք ունի, ինչու քիչվեց պիսեմ, այս քանդակները որ գտեսնեք, եւ մանավանդ քանդակներում մեջ կմպետ ոս բազմանիստ է, եւ զարմանալիորեն աստիճանավորում կար լույսեն շուտ անցնի, հոյակապ աստեցություն գրծքե դիդողի վրա, ասի եկեղեցի գալուստը, նորեն պիտեսնենք երանգինը, պիտ չեշտեմ, հայկական եկեղեցին այսպես երանգինը, խորշերն ավելի դեկորատիվ եղածին, քանդակները լեցուն են, եվ այս քանդակներում մեջ փոխանակ գրոնական նյութերը շոշափելու, ժողովրդային նյութեր շոշափած են, այսինքն բազ մարդոց կյանքը փանորած են, քանդակած են, ոս արդեն գագի թագավորը, բանը եկեղեցին մատերը ծերկում իսկոմնակ Հիսուս, այսպեսի ամբողջ քանդակներ են, իշխան գահոս նայեցեք, ասում բարձ մարդոց կյանքն է, որ արդ եկեղեցվով վրա գոյություն չունեն, հյումանիզմ մարդասիրություն աստիանը սկսած է, եվ Եվրոպա երբ որ վերազնունդը սկսավ, արևելքի հետ չփում են, անշուշտ արաբները որոշ թեր ունին մարդկային մտածելակերպի, Հայաստան մեծ թեր ունի, ներսը ավելի գրոնակ, այս պիտեսնեն գալիք Արզունի եվ Հիսուս, Հիսուսի գնովերը, այսպես քանդակն ինչ որ գսեի բարձ մարդոց կյանքեն ավրված, ասի հին նկատմն է, ախտամարը միջազը ձեղած է կաթողիկոսարան, ախտամարի կաթողիկոսին մինչև 20-րդ տարու սկիզբ, եվ այստեղ մեր մի քանի և երեք հատ շինություն եղած է, անշուտ հետքը չի գա հիմա. Եվ ասալ հին նկանն է, եկեղեցվող խորանն է, ասի հին նկանն է, լինչի կիրկեր ու լեպստեր ուղովսկի կիրկի մեջ արգարը, դեսնեք ու խորանն է, ասպիսի նկանն է, որ հիմա թուրքեր եվ ով վերանորոգեցին, ամբողջ շեշտեցին քույներ ու զազնին պես շեշտեցին, փոխանը հայար դեստակետն է, ինչպես որսի ճարտարապետը Մանվելն է գգարձենք, քանդակախոզն Մանվելն է, թե քանդակախոզ եղած է, թե ճարտարապետ, եվ ճարտարապետությունը քիչվեց երբ որ բանկերում ասինքա, ուրիշ կոհարմը գարսի, հիմա 10-րդ տար արդեն կանքոտ, արդեն պակալներն ալ անկախություն արին, վերություն իմնեցին, ուրիշ կոհարմը նա գարսի առաքելով ցեգերեցին եւ որասան բզմտեն, ասա հատակարգիզն է, նոր են 4 խորան, ապսոսով ռուսական դիրավերկյան ժամանակ այսպիսի հավելյալ մուտքերը ծրին, այս հին նգարի մեր չի գան աս մուտքերը, զարմանանի երևի շատ հին նգար է, ասկևեջ ռուսերը ավելցուցած են, բայց պուն եկեղեցին, ասա հին նգար մն է, ռուսան նգար մը, որ գիտեսնեք, ոստեր զանկագատուն գա, որ հետքը չի գա, կամ տեր են, 17-րդ դարանա հոյակապ կիչվեշուկ, այսեք ինչ կելեցիկ ձավաններով թմպուկ են նստածյատ մարմինի վրա, չեմ տեղ սկակ, որ ինձի պես աստեղեցկությունը, չեն է միան ես առանցին կսկամ, ստա ինձ հետ կսկակ աստեղաց, հիմա կանք մայր դաճար, անի կանք, պակազմին մայրակա, որ մեր ճարտարապետության կարկատի եղավ, անի ճարտարապետությունը, հոսա դրդա ճարտարապետ իր ծերքի գործերավ, նայցեք մայր դաճարն է, եկեղեցի ճագատը նայցեք, ինչ կելեցի, արդեն անի ոճը, միջայլոց անին առանցին տպրոցուն է, շիրագի տպրոց կամ անի տպրոց, ասիկա հետո որտեք նրվեցավ հայ ճարտարապետներում կողմը, շատ պիտեսնեք հետակային եկեղեցին ու ճագատին այսպիսի գամարներ, եվ նույնս քարեր որ պիտեսնեք քույնս քույն քարերը, մեկ քույն չի գա, տարբեր քույն որպեսի քրության հետ ներտաշնակվի, ասի հատակարգիզը 4 գա, միջայլոց ասի սյուները, մեկ կտոր սյուն չեն, բզիկ բզիկ սյուները,
սյուներու խուրձ են, որ հետակային գոթիկ ճարտարապետության մեջ գրավեցան։ Եվ աշխարհը ընդունի, որ այս ճարտարապետ, ասիգարին լինչի կիրքեն, նայցեք ինչ կերել, սիգեր, ապսոս, որ տմպուկը չի գա, տմպուկով միասին, ասենք ասալ վերագազմություն է, որ կոմպյուտրով եղած է, նոր նարգարո Բալմանուկյանն է, նայցեք ճարտարապետությունը, տմպուկը, այսպես վեհանիս պետք է լա, եւ ասիգարի այն ժամանակ հրավարակի վրա գիշեր, այս մայր դաջանը, Եվրոպա դեռ չի գար, որ մայր կաթեդրալ հրավարակի վրա գիշեր, բայց այնի մեջ այսպես էր հրավարակի վրա գիշեր, այս որ նա սյուներ որսի հետակային պիտի տարածում անունե մեր հայկան ճարտարության մեջ, նայցեք այս վիճակի թուրքերը որոշած են վերանորոգել, բայց օբիտն չեմ գիտեր, հայ ճարտարապետի պիտի չի անցնեմ, գնալով քարերը գտեսնեմ, հետակայնոս ավեցված է թուր մտած 3-րդ տարում, որ խանգարած է արդեն շաղախին գսկատ կողոր, 10-11-րդ տարում տարբեր եղած են, նայցեք ինչ քերեցիկ են, և ինչ նուրբ են, անանք գոշ չեն քերեցիկ նուրբ դրդած ճարտարապետը, դժվարտա ոմանք կսեն մարան մարը, արդակին երեսը հետակային եղած է, փոխված է, որ ապուշկաղաթար անգարելի է, որ այդպես է լավ, գրնալա գատմը կանտարներ տրված են, բայց ամբողջ եկեղեցին 13-րդ տարում, որ այնադեմ վրացական աստեցությունը գա, անգե աստված է լավ, միշտ կփորձեմ նսեմացնել հայկական ճարտարապետության, ասի ասենք կդրված կնեմ, որ այսպես շատ քերացիկ խորանի մասը կանտարած են, միջայլոց հոսպիտ տեսնեք առաջին օրկան սրածայր գամարը, որ անի մեջ եղած է, և հետո անցած է գոթիկ եկեղեցին 13-րդ տարում, արդեն մեր եկեղեցի մեջ այդ գոթիկ գամարը գա, ասե որ գսեք, որ սյուներու խորձը, որ գա պարակ սյուներ, որպես այդ հզոր սյունը մեր մացն է, այդ ճարտարապետը պարակ սյուները հրած է, ոս պիտեսնենք լոր, որ հետո այդ սյուներու վարը, հետակային եվրոպական կաթեդրալներում մեջ կտեսնենք, բայց առաջին անգամ անի մայր դաջանի մեջ կան ասում, այդ որ խորանի խորշերը, և այդ գլոր մասերը, որ արդեն այդ հզորը սյունը ավելի քերեցիկ կարծած է, ուրիշ քերեցիկ նույն շրջանին մարմաշենի եկեղեցին է, այնքան նման է մարդաճարի դեկորին, արդարանքին, ոմանք նույն զգասկազին, որ դրդար ճարտարապետի քորձն է, միջայլոց ամեն մեկնու մասին երկար կտքոս, բայց ես ժամանակ չունիմ, ցուցադրելիք շատ բան կա, պանը հատակակից նավաս է, 4 սյուներ չեն, ուղարգի մույթերու վրա, պանը իմ նստած է կմպետը, նայցեք ինչ կեղացիկ է, մարմաշենի եկեղեցին, նոյն երանգինի մեջ արեք, և ճագատներու հարտարանքը, ճագատը կմպետը նույն ձևով, ասի մարմաշեն, իմ ավիրիկանք անի սուպր գիչ, որի մար գեսը գիսված է, վարի մասը և վերի մասը, վերի մասը հետո կարում, կլած է կմպետը, նորոգած են կույներ դարպերությանին նսկատ արդեն, հատակակից նայց է, մայր խորանը աչին ավելի մեծ ռերեն գլով, սուպր դիչն է, ասի 11-րդ տար, ասպես եսին, այդ խորաններու վրա ամբողջ կմպուտի պանը նստած է, ասար ուրիշ կոհարմնի հայկան ճարտարապետության, աբուղամրեն Սուրբ Գրիգորի եկեղեցի, աբուղամր չի գիտեմ, հարապական անուններ շատ կան, ասար վեցախորան եկեղեցի մնա, գույնը բաներ, ասար կմպետը խլած է, հետո երկոր նոր շինած են, դա ֆեր գույն եղած է, հիմա ասար սկսած են թուրքերը վերագանքներ, բայց ով գնել չեմ գիտեմ, ուզած գնենք,
Անի մեջ միջայլով Աստծո առաքելոց եկեղեցինը 11-րդ դարում 1049 թվականներում հետաքրքիր ադակակիզմն է, շատ քերեցի։ Եթե գնկալեք ոչ միայն ջարդարագությունը, ադակակիզմը նույնիսկ ձեր արվեստ է։ Ադակակիզմը նույնիսկ հարմն է, նայեց են ինչ քերեցիք, բայց ըստենք հունական հավասարաչափ խաչ է։ Եվ կմպետը նստած է ազով, բայց 4 անգինները նույնպես բզդի պաներ եղած են, կմպետներ, բայց ռոտոնդա, սյուներով, պակ չէ, ավելի սյուներով։ Հետո հետակային 14-րդ տարում, կամ 13-րդ տարում վարը ավելցված է կավիտը, բայց հիմա եկեղեցին ձեզի ցույց տամ, ասա վերագազմությունը մի քանի ջարդարապետներ վերագազմած են։ Նայցեք, այս 1067-ում գիտմը պիստեսավ, հեղինակը ջերմյան բեզեն, որ լուվրի դնորենն էր, արվեստի պատմություն, այդ քրքին մեջ ասիս ցույց կուտա, անի առաքելոց եկեղեցի հատակագիզը և Լեոնարդո դա Վինչի դատարած էսքիզը բանին համար ասենք, այդ եկեղեցի համար էսքիզ դատարած է, որքան աստված է, բանեն ասենք, մեր առաքելոց, անի եկեղեցիներ, 1001 եկեղեցի կսեն, այնքան համպահուներ, որ վստահ են եվրոպացի ջարդարապետներ անի հուքային։ Հաճախ կսեն Լեոնարդո դա Վինչին էլ եկած է անի, բայց չեմ գիտեր, ճշգրիտ դվյաններ չունի, բայց բանը դա Վինչին կոնե մի քանի հայ արևզրականներով նկարած է դեմքեր։ Հետո որոշ տեղեր բանի մասին դեմը հիշած է, որ հայկական որդան կարմիր կործածեցեք, ուրեմն որդան կարմիրին դեղյակը մեր կարմիր գույնը, որ կար որդան կարմիր Հայաստանի մեջ մանրանկարներ մեջ կործածած են, ուրիշները չունեին, այնքան նշանավոր եղած է, որ դա Վինչին իր քրքի մեջ հիշած է, ուրեմն առնչություններ եղած են, և իդալացիները այսօր ամենը շատ քննադատողը մեր ջարդարագության իդալացիներն են, ոչ միայն պրոպագանդեն, բայց նույնիսկ բան ունին ռիսերչ, ուսումնասիրության կենտրոն ունին, արդեն գիտեք որքան դպեցին մեր քրքերը, Ալպագո Նովելլոն, Հադորներ դպեցին, մնա մենք իրեն չապ հետաքրքրվինք, մենք այսօր նույնիսկ հայագիտական ամբիոններ մենք բոլորովին հանդեսած ենք, մեր հայկական ճարտարապետին բոլորը մի քանի հոգի կա միայն, Լուսի Դերմանվելյանը կա, Քրիստինա Մարանջին կա, ուրիշ ամբիոններ մենք չի կա, հումարով Սյուսիելի հայկական արվեստ չի կա, ոչ հայկական ճարտարապետ, որասկան հայություն կա։ Ուրեմն դա Վինչին նայեցեք, հայ ջարդարապետի հատակագիծի քերեցկություն տեսեք, և մեր անհայտ հանճարի տաղանդը, և դա Վինչին, որ հանճարներով հանճարն է, քովը շատ սեմանա, ուրիշ բացարի քերեցի եկեղեցին փոքրիկ մատուր, հովիվի եկեղեցին անի մեջ, նայեցեք համաչատությունը, երեք պատ, եղած խորշերը, որ եղած է, աստվածև, ռիթմը ստեղծած է, եղածի կա Թորամանյանի վերագազմությունն է, այսպես է հայրու ծարի առաջ, իմ ասար չեք տեսներ, գրեթե, կդրվածն է ասեր, մեջտեղը հարդն կա, և զարմանորեն սյուներ եկել մեջտեղ հավաքված են, այսպես, որ նոր են շինարական հանճարը ուրուծում մն է, անի մեջ հրած են հայ ճարդարապետները, աս մարդուն կբարգինք մեր հայկական ճարդարապետյան դեսությունը, դարիներ, երկար դարիներ անի մեջ աշխատեցան, գիտեք չով են, Տորոս Թորամանյանը, Վարպետ Տորոսը, Շաբին կարատ եսարցին, զորավար անդրանիկին համակաղակացին, այս մարդը բոլի սուսանած է, և հետո ծկած է ամեն կործ, եկած է անի, ամպոշ տարիներ ուսում նասիրություն ուրած է, չապակրած է, կծած է,
եւ երբոր Սերժիգովսկին իր դիրքը տպեց 1918-ին իր գծակություններ արավ տպեց եւ հետո բավականա գործվեցավ իր ճապակությունները մենք իրեն գպարտինք այս մարդուն գպարտինք մեր հայկան ջարդարվեցյան դեսությունը այնքան որ մեծ դեր ունի Ծորամանյանը մեր ժողովրդի ջարդարվեցյան պատմության մեջ Սախին դիկրան հոնանի դիկրան հոնեցի միան դեստեք վիճակը ինչ ծանր պայմաններ մեջ մարդը նստեր աշխատանք կրել է ամեն ինչ անդեսերը ոմանք իրեն նույնիսկ բան գարձեր են ասենք Եվ նսե ինձի վրաս արյուր դեսար ինձի չաղասկան գարդեցի, շատ բան վիճակ մունեցած է։ Ուրիշ վանք մա ծծկոնքի վանքը Սուրսարքիսը աչին տեսնեք, հատակարգից արդեն ուրիշ քեղեցի հատակարգից մունեց 11-րդ տարում, եվ արդեն Սուրսարքիսի ճագարին վրա մի տեսնեք, այդ նորենին կամարնայցիք, դա 60-ական թվականին թուրքերը ծնտանոթով ամենը կանգնեցին եւ զարմանալի օրեն խնայեցին, այսինքն մասնակի օրեն Սուրբ Սարգիսը, որ ամենի աջն է, եւ նույնիսկ փորձ զարմել են ընտանոթով, բայց նոր են պատսարի եկեղեցին նա ասեն։ Ափսոսով մենք հայոց հետ չենք կնարկոր աշխարհին, դա մեր ճարտարապետական փոխարներ դավակին ծեղով, Մասի հավարամասի վանքն է, Պակրատներու կբատկանի, նույնիշ անի շատ մոտ են, նայցել արդեն վանքերը, արդեն վանքեր շատ մային, վանքի, վանքը գդարպերի եկեղեցին, վանքերը մի քանի եկեղեցու և գավի սենյակներ, վանականներ, ինչ որ պետք է վանականներ ապրելու համար, դավան էին, ասի հորոմոս, որ ոս Պակրատներու համպարանը գա, Երած է, ասի հին նգար մուն է, որ իմա կրետ է ասար կամտված է, ասի առաջին փորձն է կավիտի հետաքրքրական, ասի կավիտի առաջին փորձն է 11-րդ ծարում, որ ու կավիտի մեջ հիանալի կանտագներ գա, պարպախտապար դերասոր չի ասան կանտերում, բացարի կանտագներ գան, աս բանի Հարոմոսի կավիտի մեջ, ասա բարի հարձն է, որ թամպարանն է, Պակրատն եւ թակավորներում, եւ ասալ Թորամանյանի վերագազմությունն է, կոյեղը խաչկարեր դա։ Միջերը աշ խաչկարերը, պացարիկ է մի քանի խոսիստեմ խաչկարերը մասին, որ 13-րդ տարեմ այնքան խաչկարերը ողեցին մոտիվներով, նախշերով, որ հայկականությունը գործունեցան, եղավ արենիստամական ազդեցություն, եւ ինչ հիմա դժբախտաբար Հայաստանի կանտակախոզները ամեն նախշով, ու հասած դեղ նախշ կնեն խաչկարի վրա, հայկական չէ ադիկա, անիկա իստամական ասեցությունը։ Մական միջայալոտ ինչ-որ ծույստվի Պակրատունյաս թակավորությունը, մենք գործունեցիկ Պակրատունյաս թակավորությունը 1045 ծվի ասինքն, թակավորությունը Պակրատունյան վերջացան 13-րդ տարում, վարացական պանակ և հայկական միասին գծան ետ ազդակրեն, զակարյաներում շրջանը սկսավ, բայց արդեն թակավորություն չի կա, հատչիքելություն, որ գտեսնեք, պակատումիով ժամանակ էր, բայց զակարյաներ ժամանակ ալ բավական կեղեցիկ եկեղեցիներ վանքեր շինված են Հայաստանի մեջ, անի մեջ ասիդիկրան հոնենցի Սուրբ Գրիգոր եկեղեցին է, որ հատակակից միտեսնեք կմպետավոր սրահ է, Հոսալ նոր ադակին բադան շատ ավելի նուպ է, մանավան անգան կերեցի կանտակներ կան թրչուներու կանտակ, բավական կերեցի կանտակ եվ նին ձևով թմպուգի վրա, ասար վերջերս նորոգեցին թուրքերը, ներս անպոտ պան է, իմ չայլ ոս շրջամը եղազ է կաղկետոնական, ոյդը վրացիները կաղկետոնական եկերեցվոգը Բայց սեր չէ, որ վրացական ճարդարավետքին է, հայ ճարդարավետն է մանավանք ու մեջի նգարներ մեծ մասսսուտ կրիքոր Հուսավողիչի գյանքին տրվակները, այսինքն հայկական եկելեցով բատկանի, ոչ դե վրացիներ, բայց վրացիները պատրաստ են ամի ինչի դեր էր, դեպի եթե մինցան չանի։ Ուրիշ կոհարմը դա ուսանած բանք,
Կողբրիկ, ինչպես որ սիպես դիկ եկելեցիներն, բայց անկան կելեցիկ են, բան հիմաս վիճարգի է, հասնով ընկարը վերցնե գտանի, հասնովը, անի են, թարերով կար դարեր, են դում շինազին, հղգված կար, դաշված կար, հիմա էլ պորձենք, որ իրենց ամպողջ հրած վանդալիզմ պրգեր, ինչ-որ վանի խաչի մեջ էրին, հայրու դարվա մեջ հաս ինչ եկեղեցիներ կամթեցին, գալձեն գով մեկ վանի ախտամար եկեղեցին վերագալուցելով իրենց հրածը պիտի ձացքեն չեն գնում, բայց պարեկոստովայում հայար լավ աշխատին ծույց կուտան ինչ եղածեր հայր դարվա մեջ մեր եկեղեցին։ Հասա պաղտաղայգի դարվան եկեղեցին է նույնպես խոհար է, ասենք ճարդարավետարը, Կորամանյանի վերագազմությունն է, բայց ասա լավերագ է կրետը, միան վերագազմություն է, կոյություն չունին ասին։ Նկան կիմա բիլիկամ ծեզի վանքերում ասին, աս վանքերը, բազմատիվ հայրավոր վանքեր է ասին Հայաստանի մեջ։ Միջայլոց մեկ պան ասեմ ծեզի, որ ներկա Հայաստանը, բացացակ չի ներկացնի մեր Հայաստան, պատմական Հայաստան, փոքր մեկ մասն է, շատ է միան Հայաստան նկատ, ներկա Հայաստան նկատ ունի, բայց ինչ էր ունեցած է մենք Արևմտյան Հայաստանի մեջ Գիլիգյան, մանան Գիլիգյան ինչ վանքեր է ազեմ, բացարձակ հետքը չի գա, բացարձակ, ատկան ծերակիրներ վանքերում մեջ կրված են, անուներ հիշված են, հիմա հետքը չի գա, ոյ է մեկ վանքի, պատկերացեք, ինչ միջազի։ Բարեկամաբար որոշ տեղեր հասած են մարդիկ, նկարած են, գոնե նկարները, հիմա ես Հայաստանի եմ բիրիս, գոնե Հայաստանի մեջ Սանահինի վանքն է ասի գա, Հոյակա բնության հետ ներսաշնակող, ասեք բնության մեկ մասը, հատակարգիցը դիտ տեսնեք, ասեն վանք կա, երկու ադալ կավիտ կա, կավիտներ ու լուծումը տարբեր միջալոց, եկեղեցիները տարբերում կավիտը, ոստույնից կրադում կա, ասի Սանահինի սուրբ նշան է, որ տասերորդ, այսպսի հետո զանկագատում ավերց, ասեն տաս երեկերորդ տարում, ասա կավիտն է, ատպիրեցնեք, ոս բրբենքի նոր մայր դաջալի մեջ աս մոտիվ արդեն կորդացված է, և գարմիր կույնա կորդացված է, բեզրվածքը աս է, ասենք, կավիտ, կավիտի լուզումը դարպեր է, ինչ որ եկեղեցոր լուզում, եկեղեցի կմպետը դարպեր է կավիտ, կավիտներ գամը խաչացևոր գամարներ են, դարպեր է, եկեղեցի նսի սյունները խորհրդանշեն աբետարանիշներ, բայց կավիտը ունի պանը չունի, ասի և այսպիսի զորավոր սյուներ դիտեսնեք մեր ասենք վանքերում մեջ, ասի հետո ռոմանեսկ ճարտարապետության մեջ Եվրոպա ասպեսի դանոր սյուներ դիտեսնեք աստեցությունը, ասա մագիստրոսի ջեմարանն է, կամ ակադեմիակս է, այսպես ճարտարապետին գամարները, որ ամբողջ քարով է, ուրիշ պան Աղպատի պանն է, վանքն է, ինչալոտ ես Հայաստանի տուրիզմի հետ կապված են, պրովագանդ կնեմ գոր, որ այդ սելեք վուգալ երտակ տեսնեք, Աղպատ է, Հոյակապ տեղմն է, թիրկը, տեսան այն, թե Աղպատ շատ մոտ են իրար, 5 կիլոմետր հերավորկյան վրա են, զանկագատունը գրեսնեք ամենի աղջեր զանկագատունը, հետո սուրբ նշանը, ադակակի զարդ են այսպես է, վանքերում էտեսի բավական բաներ գա, ասի սուրբ նշանն է, որ ոմանք կսեն դրտաճ արդարավետի կորզն է ասկևեջ անի եգավ, ասար ասենք գդրված մնե, որ կավիտը գիտեսնեք, ասեն խաճացևող գամարներու վրա հենված է, վեր շատ հետարպեզան հնուզում գավ որ, և գավուցողական վերի մասը, և պավական պարտություն դված է, աս կավիտներում նգարուցելու անրաժեշտուն գա, որ եկերսիան շատ մեջ չեին, ժողորդը պետք է հում կարավակվեր, ասարական նվադակով այդ կորզածեին կավիտները, այսպիսիք տմպուկներ բիտեսնեք, թե եկերեսվով ընպետ, թե կավիտիներ արդեն ռոտոնդա են, ինչպես որ ծեզիսի սյուներու վրա, և աս մեր վանքերում է ինչ կեղեցիկ անգյուններ բիտեսնեք, մեր ումիս են կեղեցիկ, և այս վանքերում է ջեվով բտտիկ թուք հայ բիտսկակ, միակ դեղը, որ հայ բիտսկակ մեր այս վանքերում է բտտին է, մեր անցյալի էտ կաբն է,
Եվ այ ճարտարապետ լավագույնը սկացել է ինչպես հայ անհատին ասկային փանդա որտեղ ինքը առաջին սկացող հայ ճարտարապետն է մեր ճարտարապետները մեր պատմության մեծագույն հայրենասերներն են երբ որ ժողովրդի մանը դրած ճարտարապետական ինքնատիպ ոչ արդեն ուն հայրենասիրտին է ինչպես որ մեսրո մաշտոց իր դարերով բրգեց ամբողջ հայ ժողովուրդ Հայ ճարտարապետ նույն տերը կատարած է, ուրեմն այսպիսի քերեցիկ դերթրվակներ մեր բանկերում մեջ պիտեսնենք, ես չեմ գնալ սեզի գազ ժամանակի մեջ, ինչեր կան մեր բանկերում մեջ, բանը նույնը հոս մեր ասյուները բանի մեջ են դսկակ, որ կավիթի սյուներն է, զորավոր, աշուշ սանահինի մեջ, Ասի աղպատի մեզ աս նշանավոր բանը գա, խաչկարը գա, Հիսուս խաչված է ոս, խաչված Հիսուսի բանը շատ նշանավոր է, մի կանյած խաչկար զինք, որ Հիսուս խաչված էր, ես ոյնակ դեզորի մեջ առաջարգեցի, որ խաչված Հիսուսին բանը ծրվի հոն, որ ասպարակային Հիսուս հայ ժողովուրդ է, բայց դժվար տպար չի իրագործվեց, ապ ուրիշ խաչկանը բերեր էին Հայաստանին, որ և բոլոր են ուշտեղ տրվեցը։ Այսպիսի քերեցիկ շքամուտներ մի տեսնենք մեր վանկերում մեջ, որ մեկ ու միսեն դարկեր։ Ուրիշ կոհավ ուներ մեզ հաղպալի զանգագատում նայցեք ամսուններ ինչ քերեցիկ։ Ուրը պատվան, ասենք մեկ կդով դապակ դանիկ չի գա վրան կմպան տրված է, ասենք ռոտոնդան, աստիճանավոր անցում է, մեկը միսեն ինչ քերեցիկ ուսումնասիրված անցումներ նայցեք, ինչ քերեցիկ գիծեր ունեք։ Եվ ասում այս մարդիկը ոչ համալսարան ուսան, այսինքն իմակվա ճարտարության դպրոց կացեր են, մեր վանքերում է միջայլոց պանգար, դպրոցներ գալ, որ ուսանեին ճարտարավետյուն ուտաստիարակի։ Մեր վանքերի միջայլոց ամեն մեկ մեկ համալսարան է ազել։ Եվ հայրոքոր վանք ունեցած ենք, և ինչ վարտապետներ հոն ուսանած են։ Եվ ամբողջ մեր միշավույթ մեր այդ վանականներում ու բարդի։ Եվ ասի միան ճարտարապետություն չէ, ինչեր ուսուցանվեին այդ աներում մեջ, վանքերում մեջ, քելարթի վանքը մասնը ժայրափոր է, արդեն հատակարտիզի մեջ գիտեսն է, իսկակ արդեն ասի քելարթն է, հոսար կավիտն է, ծեզիսի կավիտի սյուները դարբերի, և չորս սյուները բավական տարածություն ուշերձ են, ասի ուղակի ժայրի մեջ փորակրված բան, ժայրի մեջ փորակրված է ասի, ասալ ուրիշ մեկ, մի քանի ադան սենյակներ կան, անդամ պարաններ, այսպեսի կեղեցի պաներ, ասի թուրն է նշանավոր, նուրերու, Հաղարձինի վանքը, Սամոսա վանք աշտարակի մեջ, նայց եք նոր են, թե պանգա է գեղեցի գա, և թե կավիտ կա, և թե կրադուն գա, կրադուն մեզ արժեք ունեցեր է, վանքերում մեջ միշտ կրադուն ունեցեր, ծրակրեր ոն տրազեց, բայց անգամ կեղեցիկ շարեր են, որ բոլորը միասին հիանալի ներտաշնակություն գա, և թաք ձյար նաև երանգին միջկե։ Արդեն եկեղեցին, կավիթի եդել կրադունի, մեր միսեն դարպեր, կեղեցիկ թուրմը դա և ուրիշ, Հովանավանք, որ նոր կմպետը վերագանքեցին, հատակարգից են իսկա, ոսար բավական դուվ կարերու ժող գիներ գա, և այսպեսի դավիթի ռոտոնդան է, այսպեսի քերեցիկ դրվակ կա, Հովանավանք մտնեք նայցեք ինչ կանտակներ, տաչկար, Մագարավանք, Իչևանի մոտ, ոսա բզի կողդրի շատ քերեցիկ կոհար մգա ճարտարապետական աչկովմը, դեղերի վանք, ոսա դավիթի վրա երկու ատ մադուր տրած են, ինչ-որ հայկաթոյգ է եկեղեցի մի տեսնուկ և գատ հանգա, որ աստեղ գա,
հոյակապ թիրքի վրա գարձված է դացեր իվանքը, ազակակի դեսեք, ոսա համարսարան է ասեն, Գրիգոր Դատյավացին պետք է գիտնա, Հովանես Որոպնեցի մեծ փիլիսոփաներ եղած են ոս, ոստեղ քերեսիկ զանգագատուն եղած են, ասի իմա ես է վիճակը, բայց բազմական նգար այսպես է երկրաշարժին 30-ական թվականին երկրաշարժը, հուսանք զանգագատունը վերանորոգեն, որովհետև շատ աշխատանք կա, զանգագատունը այնքան քանդակներ կա, որ ահագին ժամանակ ուզես, բայց վստահ եմ, պիտի ենեն, պիտի վերականգնեն, հովանավորով տեսնեն, պիտի վերականգնեն. Ասի Դատևի Սուրբ Պողոս Պետրոս եկեղեցին է 10-րդ տարում և հատակագիծը, և զանգագատունի առջեի մասը գիտեսնենք, թե վրան թեր կսպասեք, որ մեր ջարդարավետներում, հոն ջոջվող սույն կա նշանավոր, ասի ջոջվող սույնեն ես ներշնչված եմ և դերձորի մեջ, ով ոչ եմ և կացած է վիտեսնել ներքևի հարգեն վեր, գոտոմը կա, այս կաղափար աստերեն է, այս նշանավոր ջոջվող սույն, ով խորհրդանիչ և վրան խաչ կա դերձորի մեջ անդին է վիտեսնել. Սու Պետրոսի եկելեցի և որ տեսնենք, ներսեն ատկես և արդեն անգնի հարակասներ գնգատեք, Գեչարիսի վանքը, որ վերջերս նորոգեցին, և մայր գատողիկեն ասին կանտված էր նորոգեցին, բավական հաշող էր մտակարկիցը տեսնենք, Սուրբ նշանն ապիսի կեգևեցին մնե, բայց շատ կողդրի կեգևեցին, կոհար մնե, ասի Սուրբ Գրիգորն է, բայց զարմանալին ընդունքում անջաշակ վերականգնված են, քարերն այս է, ինչ պետք ունեին ասան, անջաշակ շերդեր ունեն, գրնան շատ ավելի կելեցի են է, այս կատողեն աշատ պացարիք, ասա կանտված էր, բայց նորոգեցին չտատ բավական հաչով, նա այս է ինչ կեղեցի համաչապություն է, թան դիտեք, արդեն խորշերը ոսկա և թանտակները, հատիճա վանքն է, ասի հին նգար է, ասանայությանասուներում, իմա կմպետը պոխեցին, պովարահացև էր, և աս հելոր կմպետն ագանձեցին սուրը, ինչ եմ կիտերջում, իմա կանց նորավանք, երեկնացորի շրջանի մեջ, ոսա ուրիշ միտեսնեն, կյանալի երկար տամպարան, ասունգան մեր բացարի այսեք աս երկար տամպարան, 14-որ տար է, և ամբողջ կանտակ է, կանտակազարդ է, ամեն 4 երեսնարի և վերի, ասավ կնպետը նոր նոր կրեցավ, այսինքն 20 տարի առաջ երջանգայի շատակ կարեքին եք առաջին գատոյությանի, կանադահայմը ներվալու վեր գելեին գավորդեին։ Եվ այստեղ գավիտի ժարդավին հիանալի կանտարներ կա։ Հիանալի, ասո ժարդարապետ է մոմիգն է։ Մոմիգն աս ժարդարապետ է հածել կանտագակործ և մարանգարիչ։ Իսկին պազմադավան անսնավորդին։ Կանտարգներ ունի, մեր ունիսնենք, այսպես կանտարգներ կա, արդեն կանտագարգորձները կորձի անցած են, հաչիվ չային նայցեք, հոն արձին մգա բրուխը գծրեր են, զարմանալի իստաններ երբեք չեն անդուրջած, հարեգան երեղեցիվը արձինմը, միշտ հանցասար, միջայլուս Հառապահ որ գսենք, Հառապահ մեջ ահաքին եկեղեցին է, վանքեր գան, ահաքին, կանցասարը մեկն է տերած վանքին։ Ասա կլուխ կորդոս մնեք կանցասարի վանքին, կավիտով։ Եվ կմպետ, պան է դա կրկրագան ավղանացիներ շահավնագությունն է մի պրծեն։ Մեկ թուրքերու եղպայր գլան, մեկ ավղաններ դեր գլան, իրենք աշվարած են, որու հետևին։ Մեկ
Panera, Hatchkarera, Azeriagane, Sin, you have kind of rush the man contest in Ein Kanvor, Pan Martigen. Now it's a last competition, Yes, sir, I'm in my post,
հայկականացնեմ ոչ ամբողջ կփոխեմ, որ ես կգազեմ ինչ միազնի մեջ այսպեսի ոչ պետք դեր ունենա, պետք ունենա առաջ չան, բայց ռեր ընչեմ ասի ազայն այնուր գրկանացնական, ազայուց այգրկանացնական թվական եվ պանի մեջ Երան Վասկաստանի մեջ ու Ստեփանոս, որ հիմա Վասկաստանի սահմաններու մեջ է, ժամանակին ասի Վասպրական նամքի մեջ էր 17-րդ տարում, որ եղավ կմպետ նրան հոսկա, Վասպրական աշխարհի պատկանի, բայց հիմա ասենք երբ ուխտադեղի է, ասենք ինչ կերեցի կմպան է, կմպետի քանդակները և որոշ քանդակները ինչ միազնի կմպետի բանը գիշեցում են, քանդակները գիշեցում են. Եվ կմպետը նույն հողարացև է, որ շատ ավելի դժվար է, նայցե քանի շերտ հողար պիտնի ինչ ճշգրտություն պետ գուզել, որ ասենք բան մգարացեն, և ամեն մեկում բարար խաչ մգարացեն։ Եվ վերջես Վասկական կարավարությունը բավական գոժանտակ է, որ հայերը վերականգնեն դաջանները, մենք ադա Թադեի վանքը գա, ասոնք եվ ուխտադեղի են Վասկայերու համար, Սուրբ Ստեփանոսը և Սուրբ Թադեի վանքը։ Ձեզ մի քանի բան ցույց տամ, ներքնամաս, ինտերիեր, ասա քանի Սուրբ Պետրեմ նոր ճյուղայի մեջ հայերը բավական եկեղեցիներ շինածեն, չի գնամ ցույց տա, գիտեք ժամանակյալ, հայդ այսպիսի քերեցիք, բայց Վասկական աստեցություն է, հայը այսպիսի հարուստ ներքին ունի, այնքան քերեցիք, ասի Սուրբ Պետրեմն է, մույսնան Սուրբ ամենափրկիչը, նայցել ինչ հարուստ է ասեմ, Վասկայեր մասին գիտեք Աջրջանի, աշխարհի արևդուրը տերևս իրեն ծերծ է, ինչ մեծ հարուստներ ունեցած են Խոժաներ, որ հայության ինչ նվազք կերած են Վասկայեր, ասար ասենք Եզու նգար Երուսաղեմի Սուրբ Հակոբյանց գանտերները գաղված են, հոսա մտնեք արդեն հոս կսկակ ձեր անձյալը, ձեր հայությունը, հոս ասալ Սուրբ Էջմիածնի խորանն է, բարի նգաններ մեջ Հոնատանյաններ գործունի, իսկ մայր խորանը Ռաֆայել Իսրայելյանի գործն է, որ նույն ձևով պիտի տեսնեք գլանվելի Սուրբ Աստվածածին եկեղեցին, նույն առեր եղածին պես նույնը կանտակերին, չեմ գիտել ինչու, միայն թե գիտեի սրբանգարը ժամանակին Գրիգորի Շինթյանի գործն էր, որ հետը փոխվեցավ, Խանջյանի գործը տրվեցավ, ես սպասեմ, որ ոսա փոխեն Խանջյանի գործը տրվեցավ, բայց Շիրտյանի գործը կապին էր, բայց նայցեք ինչ քերեցիք է, միայն արձիններ, որ տրված են, ինչ գործ ունին այդ արձինները խորանի լավ չեմ գիտել, բայց Ռաֆայել Իսրայելյանը մեր ճարտարապետներու մեջ, հայ ճարտարապետյան մեր վեցակույն վարպետներն են, Երևանի Սուրբ Սարգիս ինքը վերանորոգեց, անշուշ ես անձնապես հիացողմ եմ իր գործերում, և մեր հայկական զարդական տակները հայացուց, որովհետև հայկական զարդական տակները դեռյակ չէին սպան անդիսպիրկի մեջ, Գիլիկիոյ մեջ, Գիլիկիոյ մեջ եկեղեցիները հայկան եկեղեցի շինված, հայկան զարդական տակին զատամի ինչի գրմանը, ունագանի ինչը չես գիտեր, բայց Ռաֆայել Իսրայելյան մեծ դեր կատարեց, իրեն հաջորդեց Ջիմ Ծորոսյան, աստ նգարը մեկ մասն է Հալեբի Սուրբ Կարասնից մանգանց եկեղեցվո մեջ, 1700 տարին նգարված է, ապսուս որ բարի մասը, ուղ կոզոց մնե, մերջիտ նգարչում է, եկեղեցի ինք այդ արվա եկեղեցի է, ալի զանկագատում է, ծաղկոմի 1906-ի շինված է, բավական բարձր է, բայց թուք չէ գսկար, հերույն գսկար, հերույն եղեն պետք է սիտեք, որ սկար, ադա մուտքն է, երբ որ կարասում անուկը մտնեք, հատքանցակազար բադը, որ գիտեցնեք, մեկ Երևանի նվիրված է, մույսնալ հայ ժողովրդի վերազնունքյան, կոնե բադիվ գսկանով եմ կորս այսպեսի մոտիվներ դիտեսնեք
Ժամանակին վերանորոգել են 40 մանուկը, սյուներով վրա ինչ որ կաղեր են, կավասպես համախումբում են։ Եվ ասի հալևի մեջ այսպիսի բաներ եղածին մարմա սպանիկ վրա կանտակված, կոնե հայկական են, այսեք մեկը զուտ ճուվայական, հին ճուվայի կորդը դեն, մեկը ճուվայի ոճի։ Գիտեք ճուղացիները շինացին, նոր ճուղացիները մեզ տեղ ունին, հալևի 40 մանգան ծեգերացին վերանորոգել, ասալ Չուշի սուպ ամենապարգի չեղեցին է, որ հատակարգիսը կրեց է Եչմիածնի հատակարգիսի նման է, չոր սիներ վրա ինված է, և զանկարատուն է դա կրկական, արջև է, բայց ասնգարի մեջ տեղ կանտարդներ աս զանկարատունի վերը չորս անգիներ հրեշտակներ գային։ Դերը սասի հին նգար է, հիմա թրված են հրեշտակները։ Ղազանչոս չէ։ Ղազանչելոս նարի։ Ուրեմն Ղազանչեցոց, բայց սուպ ամենապրգի չէ եղեցին։ Իսկ եղեցին արկմպետը, բավական սրազայրը գազեր կուրսական աստեցություն է, մեր աչկան սուր չէ։ Եվ ճարգարվել Սիմոն դեր Հակոբյան չեմ գիտեղում ուր սաները։ Աս նկար ազայնա 72 նոյեմբեր 7-ին նկարով, ես նկարած եմ, այն ժամանակ այդպես է եկեցին, ուղակի բան էր, ողբալի վիճակն է, և այսօր պարզ ենք, որ մենք Շուշին ազդակրած ենք։ Անտավի մայր դաջարն է, սնոներս անտավեն է։ Ուրեմն, հսկա եկեղեցին մեր հսկա, պայց տշպախտապալ թե նամուս էր, որ հայկական չէ ոչը, ոչ կմպետ հայկական է, ոչ ալ բարուհաները, բայց հիմա մենք կուսենք նոր այնտապի, որ Հայաստանի մեջ նոր այնտապ մեկ ատ նոր գարուցել, եթե կրնանք, բայց ավրի հայկական ոչով է, հայկական թմպուկ ու։ Հիմա կամ գսենք մայք։ Աթոր ճադարաբետը ով էր։ ճադարաբետը պանը կծակիրը գսեն Սարկիս բալյանը վրբերը, որ իսեն նշանավոր բալյան, Սարկիս բալյանը վրբերը, բայց դեղում ճադարաբետները իրենք պանրածին։ Երեք Սարկիս բալյանը ծեզիսի գիլիկ Երեք ժամանակա չեմ լեսած, իսկ չէ մենք մեր մշակութենք գդրված ենք, գդրված էր ազենք, ադամնով։ Միտի կամ հիմա որ 21-որ տար ենք, եվ որ հայ ճարդարավետի չեն թիմեր, ոտա ճարդարավետի կուտա, բատկերացեք չգիտակցութ Երևան նայքն է, Երևանի հատակագիզի մեջ եգեղեցի չէ ասինքն, որվակիզի մեջ եգեղեցի կրետ է չի գալ, նոր շինվեցավ Գրիգոր Լուսավորիչ եգեղեցին, բայց հայկական կաղաք ինչպես պետք է, լավ մենք պատկերասում չունինք, Հայկական եգեղեցի եմ դեսնեք, Հայկական կաղաք ու մետք է այսպիսի դեսք ունենա։ Երևանը չունի, ամեն մի կանի ատկարադա կանտեր են, ինչ սեմ, մարդիկը կանտեր են, դեղի անդեղի կանտեր են, հետ է ասղջացեր են, իմա նոր հասնող Ասի ապսուպ ամենապրգիչ եգրեցի կմպետը եր ասենք ավելն է, պավագան կեղեցի կանտակներ է ասեն, եգրեցո ճագադը։ Միչարլոս, ոյմ է կաղութ երտակ, եվ որ եգրեցի մայգան եգրեցի մը դեսնեք, գսկար ատ կաղութի մագարտակ, կեղարվեստա սիրած միություն ունենք, և ինչ մարդիկ տրված են, եկիպտայի կաղուզ։ Աս է եղեցին կայրեի մարդաճան է, արդ են նսկա, որ ատ մարդիկը եկեղեցի ասկացողությունը, այլ ճարդարվության նսկացում ունեցած ունենք։
Սեկն պետը ամեն դեղ եվ կավիտը, ասա դիգեղեցին եվ նամասն է։ Ասոր ճարդարաբետը լևան նավիլյան է, նշանավոր լևան նավիլյան, որ ալևի ոտեր բարոն այնք է դիզայն հրած է։ Ասիկա կրետ է պարիզի Սուրբ Հովանես եկեղեցի նմանություն, շատ նմանություն ունի ներկնամասը, պարիզի Սուրբ Հովանես, որ ժան գուժոնգս է, որ կանտակակորձի անուն է վրանսացին։ Ոս ալ պան է խաճացևո գամար է, սույն չեք տեսնելոս։ Երբադաց ես ծույս տամ, լոնդոնի Սուրբ Սարկիս է եկեղեցին է, որ աղպատի զանկագատուն արերը, վարը լանչուսերը, մույսնա դիտրոյդի եկեղեցին է, որ հարեպախտակար Սուրեն Կիլավյան, որ սա է ճարդարապետ է, բավական կեղեցի կնամ ուսեմ մեր լավակույն եկեղեցին է, մեկն է, և դարդեն ոսկեզոզ է, Ալեքս Մանդրյանը իր կանցանակը լայն պացեր էր, որ էր ինքը տրավտարանա։ Եվ չուզեցի, Անտիլիասի մայր դաջարն է ասիկա, ճարդարապետը ընդհանրապես դժբախտակար չի հիշվի, Մարդիրոս Ալթունյանը կրեց է հանդեսված է, որ մեր ուսմիրտի լավակույն, այսինքն ճարդարապետյան եղած է, և ասի բավական գեղեցիկ քարերով, դաշված քարերով կառուցված է։ Ներսը սույն չեք տեսնել, գամարներ խաչացրել, որ ինչ-որ կավիթի լուծումը ձեզ ուսի, բարձ լուծում է, ափսոսով մեծ դաջարմը չէ, փոքր է, չափերով փոքր է մայր դաջարի։ Մեծ կանի իմ կորձը, ասա հարևի Սուրբ Խաչ է գեղեցին է, որ ես նախակտով, ես դիզայներած եմ, առջևը գավիտ, սենք գավիտ կա վերը վերնատում և զանկագատում, և ափսիքին է դուրս է լազեն, ասա ներսն է, եգեղեցքո ներսն է, իրը խորանով, ասա դերզորի համալիրի մեկ մադուրն է, որ ասենք ուզած եմ, փորձած եմ հայկական ոչ դա, ադա ներկնամասն է, որ կիճահարդեսի ածությունը, որ դատևի վանքի սյունեն աստված կաղապար ատեղեն, ասանք սյունը, որ պանին հադագեն դուրս կուկա և խաչով գվերջան։ Ասա, միջայլոց շատ եգերեցին, իմ Հայաստանի մեջ շատ եգերեցին էր կարություն։ Ասա, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մայր դաջանը Երևանի մեջ կարություն։ Հզոր մեծ եգերեցին 1700 կինո, ճարդարապետը Ստեփան Փյուրչյանն է։ Փորձած է, գիտեք հիմա, շատեր ուզեն եգերեցին մոդեռնացնել։ Երբեմն այդ մոդեռնացումի բանի մեջ կդուժեն, հիմա ասի փորձած է քիչ մոդեռնացնել, ոմանք դժգոհ են ասվոժում, շատ դժվար գործ է, ըստի չէ, ճարդարով եկեղեցի նախագծողը պետք է արվեսակել է, չեն անգարելի հայկական եկեղեցին բար ճարդարապետը չի գնա նախագծել, իր գործը չէ, բայց սպիրկի պայմանները դարբեր են։ Այս ասմարդը արվեստակել է, բայց չատ էր թշկող են աս կմպետները, թոնպուգի ձավալ է, բայց հոսալ լուծումը պան է, սկիներ չի գան, հատվող գամաներով եղած է, որ կմպետը նստած է, հատվող գամաներում է, միջալոց սպավական կրողնի ծարծուցին, բայց ասոգը վերջացն է։ Հիանալի թասա խոսության, եթ հիմա, եթե որ էլ է հարցում ունի, ժամանալ մեր հարցունելու։